Առհասարակ ես իր երգերը չեմ լսում։ Ոչ թե ինչ որ իրեն չեմ սիրում, այլ չգիտեմ, չի եղել իր երգացանկից այնպիսի մի երգ, որ իմ սրտով լինի, ինձ դուր գա, բայց պետք է ասեմ, որ շատ ուժեղ աղջիկ է, գիտես, ինքը իրա այն որ հայրենիքի համար կարա զենքը որ տան ձեռքը, կարա գնա հասնի թշնամուն, բայց հետո գիտեք, ինքը չեմ ուզում այսպես ասեմ, ինքը մի քիչ էդ իրա բաց ու փրախ կերպարով կարա լիքը մարդկանց վանի ու մարդիկ իրա մասին սխալ կարծիք կազմեն, որ ինքը անբարո վարքի տեր է, բայց ես տենց բան չեմ տեսնում, ինքը բարոյական կին է, շատ-շատ լիքը վիրահատություններ եմ իրան տեսնում, որ կատարել է։ Որպես մարդ, էլի եմ ասում, իրան վատ մարդ չեմ տեսնում։ Ես ներկա պահին իրա կողքին տղամարդ եմ տեսնում, ոչ օֆիցիալնի ամուսին, այլ ընկեր, սիրած մարդ, բայց պետք է ասեմ, որ ճակատագրով Աստված իրան երկու բալիկ է տվել, ու ես իրան տեսնում եմ, որ ապագայում ամուսնանալու է, երկու բալիկ է ունենալու ու գալու է մի հատ պահ, որ ինքը իր այս երգելը թողնելու է, ինքը ինչքան էլ սիրի իրա Հայաստանը, իրա երկիրը, ինքը գալու է մի հատ պահ, որ երկրից գնալու է։ Շատ վատ է, որ գնալու է, բայց որ բայց շատ դրական, շատ դրական ինքը, հա, մոռացա մեկ է ասեի, որ ինքը այն կանաց, այն մարդկանց դասին է պատկանում, որ շողոքորթել չգիտի, ինքը եթե մարդուն չի սիրում ու նույն ձևի ես եմ ու շատ հաճախ իմ նման նաև ամուսինս է ու շատ հաճախ ասում է ան, բայց պետք չի տենց։ Ինքը եթե չսիրեց, ցույց է տալիս, որ չի սիրում։ Տանել չի կարողանում, հա, այն շողոքորթել ինքը չունի ու էդի ըստ ինձ լավ բնավորություն է։